Ջրի արտահոսքի հետքերով նորակառույց բնակարան է, տան ներսից ունենք սենց արտահայտված պատկեր, խոնավաչափով, գերխոնավա, ջեռուցումով, ջերմատեսիլով, ջեռուցման համակարգի համատեղ սառը տաք ջրի խողովակի հետ գնում է, այսինքն պարագեներացիայի պատճառով այսպես արտահայտվում, արտահայտվել է նաև մուտքում։ Մուտքի պատկերն էլ հետևյալն է, տեսնենք ինչից է։ Ճնշումներ տալով տաք ջրի համակարգից ճնշումներ չին գնում, սառից էր մի մոմենտ են գնում, հիմա այս պահին էլի դադարել է ընկնելուց, այնտեղ մի հատ ծորակ կար, կասկածում էի, հետո աշխատեցի, ըստ երևույթին այդ ծորակից էր, կոյուղին եմ ուսումնասիրում, կոյուղի մեջ ջուր է մնում, կախցանում, սա հատվածից է, հասկանանք ինչից է։ Խցանման մեջ ունենք սենց ինչ-որ քարի նման ինչ-որ զանգված, ավելի փոքր տեսախցիկով ավելի արտառոց է երևում, այսինքն այս խցանումը ըստ երևույթին քար է, այսինքն կեղտ չի, փափուկ չի, հուսալ հասկանանք։